Պատերազմի օրերին ու դրանից հետո համահայկական դրամահավաքներ կազմակերպած Շարմաղը հիմա ինքն է մասնակցում դրամահավաքին։ Ապրելու ենք, որ հաղթենք խորագրով նամականիշների շարքի առաջին գնորդներից է, շպտալու ենք բացիկն ընկերուհու համար է։ Ուղարկեցի իրեն հույս ունենալով, որ իրոք կկարողանանք անկեղծ ժպտալ, ուրախանալ, նորից փորձենք գոնե առաջ գնալ։ Ժպտալու ենքից բացի կան նաև ստեղծելու ենք, հաղթելու ենք, նկարելու ենք, նվագելու ենք, երգելու ենք գրության բացիկներ։ Հայփոստի նախաձեռնությամբ դրանից ստացված ամբողջ հասույթը փոխանցվելու է զինծառայողների ապահովագրության հիմնադրամին։ Յուրաքանչյուր նամականիշը գնելով իրենք իրենց լուման են ներդնում խոշոր եւ կարեւոր գործին, որին լծված է զինծառայողների ապահովագրության հիմնադրամը, այն է հատուցումներ կատարել պատերազմի ժամանակ կամ մարտական գործողությունների ժամանակ, ուրեմն զոհված, հաշմանդամ դարձած եւ անհետ կորած զինծառայողներին։ Գնելու հանգանակություն անելու համար պետք է այցելել postcards.stems.am կայքը, ընտրել առաջարկ փողոց թեմատիկ բացիկներից մեկը, նշել թե ինչքան եք պատրաստ վճարել բացիկի համար, նվազագույնը 500 դրամ է։ Նվիրաբերիչ կոճակը սեղմելուց հետո բացիկը ծրարավորվում եւ ուղարկվում է պատվիրված կարգավիճակով։ Առաքումն անվճար է Հայաստանում եւ արտասահմանում։ Հանգանակությանը մասնակցել հնարավոր է նաեւ օֆլայն տարբերակով։ Այսօր թողարկում ենք 7 տեսակի նամականիշ եւ 1 մանրաթերթ, որոնք ունեն նվիրաբերության կտրոն, այսպես ասած կուպոն։ Նամականիշների կուպոնը 500 դրամ արժեությամբ է, իսկ մանրաթերթինը 5000 դրամ։ Գնելով այդ նամականիշը գոյանում է հասույթ, որը ամբողջովին հոգանցելու է հիմնադրամին։ Անընդհատ գործընթաց պետք է լինի, որպեսզի կարողանանք դրամահավաքների միջոցով նաև մեր առջև դրված խնդիրը լուծել եւ այնպես անել, որ որևէ չհատուցված ընտանիք չմնա։ Վերջին 3 ամսվա ընթացքում հիմնադրամը հավաքել է հավելյալ մոտ 6 միլիարդ դրամ։ Այս ընթացքում արդեն հատուցել են 475 ընտանիքի։ Յուրաքանչյուր շաբաթ շահառուների ցանկն ընդլայնում են եւս 100 գումարը միանվագ փոխանցելուց զատ հաջորդող 20 տարվա համար ամեն ամիս աջակցելու պարտավորություն կա։